Ярни кристаллайн ամովջուր պատմական աղբյուրից Շարունակվող պատերազմը հերթական անգամ հայ մարտիկին ուղորթեց անznազողության ու առանձնահատուկ խիզախության։ Հայ զինվորնու սպան հակառակորդի հետ անհավասար մարտերում կարողացան իրենց ինքնությանը հավատարիմ մնալ ու զինծառայողի սուրբ առաքելությունը իրականացնել պատվովու արիությամբ։ Հակառակորդի հետ մարտերի ընթացքում առանձնահատուկ սխրանքներով աչքի ընկած զինծառայողները Արցախի հանրապետության նախագահի հրամանագրերով արժանացել են պետական պարգևների, իսկ պաշտպանության նախարարի հրամանով արտահերթ ստացել են զինվորական կոչումներ։ Կորյուն Սողոմոնյանի անմիջական ղեկավարությամբ հետախուզական ստորաբաժանումը կարողացել է ներթափանցել հակառակորդի թիկունք, ոչնչացնել հակառակորդին և իրականացնել այլ մարտական խնդիրներ։ Անձնակազմի տրամադրությունը բարձր է ու վճռական։ Կազմը պատրաստ սպասում են հետագա մարտական առաջադրանքներին։ Հետ ստացել ենք արագարձականք մախումբը գրոյ առաջ հակառակորդի դիրքը ոչնչացնի և զբաղեցնի պաշտպանություն։ Մարտական ոգով այն կարգինք կատարավ էր քիչ ամեր համար այդքան արլերը։ Դե ճիշտ է, այդ կոնկրետ մանրամասները չենք կարող ասել, բայց ասենք կոնկրետ բուն միտքը, որ մեզ խնդիր էր տրված, որ պետք է դիրքը վեկալենք։ Մեր անձնակազմը սա միահամուր ուժերով, որ ամեն մեկը իր գործը գիտեր, գնացել ենք, մտել ենք դիրք, ճիշտ է, ճամփին դժվարություններ եղել են, բայց մեր համար դա անաղթարելի չէր։ Մտել ենք դիրք, ինչպես որ պետք է խնդիրը կատարել ենք։ Խնդիրը կատարել ենք բարձր տրամադրությամբ, մտել ենք հակառակորդի դիրքեր, ոչնչացրել հակառակորդին, վերցրել դիրք։ Գործողությունը սկզբան է ներկայացված էր հստակ, կոնկրետ գործողություն և մենք մեր կողմից իրականացված գործողությունները կատարվեց այնպես, ինչպես որ ներկայացված էր։ Մեր տրամադրությունը շատ մարտական էր, մենք ընդհանրապես չենք երկմտում ինչ-որ գործողություն կատարելուց, կատարեցինք վստահ և կարելի ասել այդ գործողությունը հաղթեցինք։ Խնդիրը տվել են, ճիշտ է, մի քիչ լարվածություն եղել, բայց խնդիրը կատարել ենք հստակ, ինչ-որ պահանջում էր մեզանից։ Հիմնական առաջադրանքը եղել է հակառակորդի առաջնագիծը գրավելու և մեր տղերքը, ինչպես նաև ես մեկս, կարողացել ենք հակառակորդին ծանր վնասներ հասցնել, իրենց առաջնագիծը գրավել ենք։ Թուրքերի պոստերն ենք երկար ալտի, փորձում ենք ամեն ինչ անի, մեր Ղարաբաղը կարելի ասած միշտ է մեծ եկին։ Զինծառայողները խոստովանում են, որ սկզբում անսովոր էր ու որոշակի բարդություններ կային, այժմ իրավիճակին լիովին տիրապետում են ու պատրաստ են ցանկացած ինչպես պաշտպանողական, այնպես էլ հակարձակողական բնույթի մարտական առաջադրանքները իրականացնել անհրաժեշտ մակարդակով։ Շատ լավ տրամադրություն շարունակելու ենք մեր գործողությունները, սաղ լավ է։ Տրամադրությունը շատ բարձր է, միշտ պատրաստ եք հակառակորդին ուժգին հարվածներ տալու, մեր տղերքը միշտ պատրաստ է հակառակորդին ճնշելու։ Ազգին կարող եմ մեկ բան ասել, որ ամբողջ ազգը թող վստահ լինի, որ ամբողջ սահմանում ցանկացած զինվոր պատրաստ է իր կյանքը տալ անուն հայրենիքին ու փառք այն հայրենիքին, որի զավակները հայրենասեր են։ Եվ մենք ունենք այնպիսի հայրենիք, այնպիսի զավակներ, որ մենք ուղղակի կարող ենք պարծենալ նրանցով։ Ազգին կարող ենք վստահեցնել, որ մեր սահմանները պահում է պինդ ամուր 100% կաղնելով միջև վերջ ու պաշտպանենք մեր հայազգը։ Առիթ օգտագործելով բանակային համեստ ու լուրջ կեցվածքը մի կողմ թողնելով, զինծառայողները ջեր բարեմաղթանքներ են ուղղել իրենց հարազատներին ու ամբողջ ազգին, վստահեցնելով, որ ամեն ինչ լավ է լինելու։